Ինչ է պատահել, ներեցեք, ուր են ուղեկցում ձեզ։ Գիտեք, որ վարչապետը գալիս է այստեղ պատարագի։ Գնա, գնա։ Էլի կուլամ։ Երկորի կուլամ։ Ինչ եք ասում։ Չեն թողնուր անցնի, պետք է այստեղ մտեք, չեն թողնի։ Ծանոթ է, ինքը գիտի որ այստեղ առավոտ երկուն եմ այստեղ չի կարելի։ Բայց ինչի։ Չգիտեմ, չգիտեմ, իրանց հարցերուն չի։ Գնա իրանց հարցերուն։ Որոշեցին հոգևորականները դուրս գան այս եկեղեցուց ու Նիկոլ Փաշինյանի առջև պատարագ չմատուցեն։ Ինչ կասեք, Էդիկ ուրիշ որոշած տարբերակ է, չկար։ էդիկ շուտ է որոշած, մեկ կսեք, Ուրիշ տարբերակ չկար։ առաջինի կասեն, որ դատպան։ Իսկ առանց Միքայել Աջապահյանի եկեղեցին ինչ վիճակում է։ Շատ լավ վիճակում է։ Սրբազանն էլ է շատ լավ, մենք էլ ենք շատ լավ։ Վերև Աստված կա, ով որ ելին կա, Աստծուց կգտնի։ Գնա։ Աջապահյանի բացակայություն չի նկատվում եկեղեցում։ Երբը չի նկատվի։ Սրբազանը սրբազան է։ Որին չեն բռնի, անմեղներին բռնին ու տարան։ Դուք ամենափրկիչում եք մասնակցել։ Այնտեղ եմ պետք է այդտեղ պատարագ մասնակցել եմ։ Ընկերուս է բաների։ Вообще իրան ըսեք, ամոթ է, ամոթ է։ Էս ինչ ժողովուրդ է։ Ես ինչ մեղք ունիմ, որ պետք է մտածեմ ներվանում, սա կներվանանան, ինքը վերևից շատ բան կտեսնի, քրքրվի ու թափի կը։ Այսքան ոստիկան ինչի են բերել այստեղ, ինչից են վախում։ Գնա,